Սենսացիոն բացահայտումներ պատերազմից։ Բոլորը, բոլոր ինչ ճերություններ կա, դուրս է գալիս ճերերից։ Այնտեղ խոսակցություններ կան նաև, որ ասենք մեր սպաները զինվորներին ասել են, որ արդեն հողերը ծախված է, դուք էստեղ ինչ եք անում։ Գեներալներ կան, որ ասել են, ինչ եք անում, գնացեք ձեզ փրկեք, կենթանի մնացեք, էստեղ հողերը ծախված են, ու նմանատիպ շատ դավաճանական բաներ կան, որ քննի հանձնաժողովը, քննելու է։ Ջալալ Հարությունյանը փառք ասու, կենթանի է, Ջալալ Հարությունյանը կասի, դա ինքը հրամանը չի տվե, կամ ով է փոխանցել հրամանը իրան, թույլ տվությունը, ով է խնդրել, որ կրակեն կամ չկրակեն, բայց նմանատիպ ասենք բաներ տեղի են ունեցել։ Նույնիսկ ասենք, երբ որ մերոնք առաջ են գնացել, բաները թշնամին իմացելա, որ իրանցից են, կանգնել են մի 120-150 մարդ, դիմավորել են մեր տանկերին, որոնք էլի նորից նույն ճակատագրին են արժանացել։ Այդ ձեր ասած 200-250 հոգին, ինձ թվում է Հադրութի հատվածի մասին է խոսակցություն, որ այո, ես էլ եմ լսել, որ ասում են 200-250 հոգի, իբր թե մեր ֆորմեկով մտել են Հադրութ, Հադրութի կողմանը։ Դրա համար կա քննիչ հանձնաժողով, ստեղծում է քննիչ հանձնաժողով, որտեղ ներգրավելու են ոչ միայն ասենք ազգային ժողովի պատգամավորներ, արդեն արտախորհրդանական կուսակցությունները, տարբեր կուսակցություններից, տարբեր հասարակական կազմակերպություններից էլ լինելու, ու բոլորը այդ ամեն մեկը պետք է պատասխանտա իր արածի կամ չարածի համար։ Ուրեմն ես էլի նորից ասում եմ, որ քննիչ հանձնաժողովը բոլոր հարցերի պատասխանը կտա, բայց ինչ վերաբերում է նախագահի ու այդ հարցազրույցը, որ կա, ես ուղղակի մի բանի վրա եմ զարմանում, որ մեր սիրելի Ղարաբաղյան թևի տղաները, որ խոսում են էսենց, դրանցից մեծ մասը Երևանի պանդոկներում է եղել կամ էլ ռեստորաններում ման է եկել։ Երբ որ մենք այնտեղից գոռում էինք 1500 մարդ է պետ մեզի, որպեսզի Շուշիի դեմ փակենք, ամսի 6-ին-7-ին Ստեփանակերտը դատարկեցին, ոչ թե 1500 մարդ, այլ 5000 մարդ, զենքերը, որոնք կարային զենքը ձեռքին կանգնեին, կրվեին, բոլորը եկան Երևան, ուղիղ ու մենք կանգնեցրել ենք, ես անձամբ քարավաճառում կանգնացրել եմ այս տղաներին, քարի տակի տղաներն եղել, տարբեր տեղի տղաներ են եղել, զենքները ձեռքին գալիս էին Երևան, ասում են մեզ ասել եք գնացեք Երևան, հիմի մենք այդ մարդկանց բացատրում ենք, հետ դարեք, հետ դարեք, դեռ մենք այնտեղ խնդիրներ ունենք լուծելու, Շուշին էլ է, Շուշին կա, ինչի՞ք Շուշին, թողե փախնում եք, ինչի՞ք փախնում, զենքները ձեռներ, սրանց հետ ենք դարձրել, բայց բոլորը եկել են գետավան, զենքերը նորից թափել են, նորից գնացել են, մարդկային ռեսուրս միջև 10000 մարդ այդ ժամանակ դուրս եկել, միջև 10000 մարդ Ստեփանակերտից դուրս եկել, որոնք կարային կռվեին, այդ թող այդ ով որ այդ խոսացել է նախագահը, այդ թող ինքը կանգներ դրանց հետ վերադարձներ ու Շուշին էլ չտայինք, ասում եմ ես, միջև 10000 մարդ թեքվեցին դեպի Երևան, ու ամսի դա եղել է 6-ին, 7-ին, 8-ին, որ դատարկվել ամբողջ Ղարաբաղը արդեն, ոչ թե մենակ Ստեփանակերտը, ամբողջ Ղարաբաղը դատարկեցին, բերեցին Երևան, որպեսի միտինգներ էստեղ բազմամարդ երևաց, թող այդ ասողը, որ խոսում էր պարոն նախագահի հետ, թող այդ ժամանակ այդ մարդկանց դեմը կդրեին ու պատերազմը այնտեղ չկրբեինք, ու թող իրանց չտնեն չգիտեմ ինչի տեղ, իրենք չկրբեցին, իրենք փախան եկան Հայաստան։ Արայիկ Հարությունյանը թող այն, երբ որ Արայիկ Հարությունյանի հետ խոսում էինք, թող Արայիկ Հարությունյանը բարի լիներ Գանձասարում կանգնեցներ այդ մարդկանց, ու թող կնան ինքը դուրս գային, իսկ այն տղամարդիկ, ովքեր որ զենք բռներ, գիտեին, ամսի 6-ի, 7-ին,
Շուշին ինի Շուշինի բանը պայմանագիր Հաշտյան այդ հրադադարի պայմանագիր ամսի 9-ն էր բայց ամսի 6-ից 7-ից 8-ից դատարկել են Ղարաբաղը դատարկել են Ղարաբաղը Ղարաբաղի ղեկավարությունը դատարկել է Ստեփանակերտը Ստեփանակերտը հետո դատարկվել է ամբողջ Ղարաբաղը ինչու դատարկեցիք Ղարաբաղը Շուշին էլ ամսի 9-ին հանձնվեց գրավեց ոնց ուզում եք հասկացեք ես գտնում եմ որ հանձնվել է Շուշին որպես վերջը բրցնի ամեն ինչը ձեզ է բախտ կվիճակվի հանդիպեք իրան հարցրեք ասեք պարոն Հարությունյան երբ որ դու ասում ես իր մարդ չկա այդ կախտնալը սման ժամանակ որ ասում եք մի հատ ճշտ եք ամսի քանիսին եք դուք խոսացել իր հետ ու Ստեփանակերտից այդքան մարդ ոնց անեցիք ու արգեցիք Երևան հարցրեք մի հատ իրան ուրեմն մենք պատերազմի ուրեմն կարամ ասեմ առաջի օրվանից Հայաստանից բոլորը կամավոր կամավորական ջոկատներ էին ստեղծում գնում էին զինկոմիսարիատներ հերթագրվում էին գնալու համար եւ այդ ժամանակ այդ ընթացքում գնում էին մեր մոտից ասենք ուղարկում էին Մարտակերտի ուղղության վրա Մարտակերտի ուղղության վրա այս մարդկանց ընդունող չկար ասենք պետք է կազմակերպած այս նախ առաջ հերթին Հայաստանում պետք է կազմակերպեր վաշտեր, գումարտակներ, իրանց ամբողջ ժամկազմով գնային պատերազմի դաշտ, որպեսզի փոխարինեին, ասենք այնտեղ եղած սորքին։ Չկար է տենց ասկատողություն։ Իրանք բան էին անում, ստից ուղարկում էին, 100-ով, 200-ով, 300-ով մարդիկ էին ետում այսինք, այնտեղ ընդունող չկար։ Նաև այդ պատերազմի մեջ գտնվող ասենք զորամասը ինքը իր անձնակազմը խոսքի պատրաստ էր 500 մարդու հետ աշխատել 500 մարդու հետ մտնի պատերազմի մեջ բայց ինքը 500 հազի կարող է 500-ին ղեկավարի բերում են այնտեղ եւս 2000 մարդ են դսնում այնտեղ չեն ընդունում իրանք էլ այնտեղից չէին ընդունում այս տղաները մնում էին անտեր անտիրական չկառավարվող ու արդեն մի կողմից էր որ արդեն փախնում էին սրանց արդեն սրանք դնում էին դրանք փախնում են սրանք էլ էին արդեն շուտ գալիս գնում որտեղ ընդունող չկար կռվող չկար մարդ որ սրանց տաներ ինչ որ տեղամաս որ իրան կարողանային պաշտպանային այդ տեղամաս վիճակը սոսկալի էր այդ ժամանակ դրա համար նաև տեղի այսպես massայական փախուստներ եղավ փախուստներ եղավ որտեղ չկար կազմակերպվածություն